Սիրելի հավատացյալներ, կարողով և մեծ ուրախությամբ ողջունեմ ձեզ այս անգամ Նիգոսիոս Սուրբ Աստվածածին Մայր եկեղեցին, ինչպես հայտարարության մեջ դրած էին, այսօր ուրեմն մեր այս հոգևոր լսարանը թարսյալ լայվ սթրիմինգով առանց ժողովրդի ներկայության, սակայն այս անգամ եկեղեցի են ձեզ եղել։ Թիվ 42-րդ հոգևոր լսարանը, ինչպես ասած էի, այսօր կհատկացնենք Մարկ Արարածին, բավականին դժվար խորհուրդ նյութ է, որում մասին շատեր խոսած են, գրած են և բազմաթիվ քրություններ կան, բազմաթիվ աստություններ կան, ամեն տեղ, ամեն լեզուներով և վստահ որ որքան ալ խոսենք, տակավին շատ սերիկներ պիտի ելան։ Այս հարցով ուզեմ ասել, որ ինչ որ պիտի ներկայացնեմ, հատկապես գեսեն և իմ խոսքս պիտի փոխանցեմ, ուզեմ որ սխալ չհասկացվին իմ ասածներս, նույնիսկ եթե երբեմն ճշմարտություն են և գիտեմ, որ ճշմարտությունը կվիրավորե։ Այս հարցով ուզեմ հիմայա լսել և ավարտին դարձյալ հիշեցնել, որ մենք ազգային վարչության որոշումով այս կիրակի ևս պատարագը պիտի սփռենք ուղիղ սփռումով, լայվ սթրիմինգով և հառաջիկա կիրակին սկսյալ պիտի փակվի սփռումը միմիայն բացառիկ առիթներու, որ մենք հայտարարությամբ տեղյակ պիտի պահենք մեր ժողովրդին։ Հետևաբար կսկսենք մեր այսօրվան հոգևոր լսարանին և ինչպես միշտ լսարանը կփանան դերունական աղոթքով։ Պիտի ուզեմ ուր որեք ինձ հետ այժմ ոտքի գնաք և միասին ասենք դերունական աղոթքը Հայր մերը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ ելվինս ես սուրբ եղիցանուն քո, եկես զարգայություն քո եղիցին կամ քո որպես հերգինս իրեղերգի, ըզհաց մեր համաբազոր դուր մեզ այսօր, և թող մեզ բարգիս մեր որպես և մեկ կոնք մերոց բարգաբանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ պրիգյաս մեզի չարեն, զիքոյ արկայություն և զորություն և պար հավիդյանս ամեն։ Մարդու մասին երբ կուզենք խոսիլ, ինչպես միշտ մեր աղբյուրը, գլխավոր աղբյուրը գլա Աստվածաշունչը և մենք Աստվածաշունչի ծննդոց գրքի առաջին գլխում մեջ կգարտանք Աստծո ստեղծագործության մասին, ուր Աստված 6 օրերու ընթացքին ստեղծեց տիեզերքը և տեսնելով, որ ամեն ինչ բարի է, օրհնեց, առաջին օրը Աստված ստեղծեց ցորենը և գիշերը, երկրորդ օրը Աստված ստեղծեց երկինքն ու հոնուր, որ հաստատությունը ջուրերեն բաժնեց, երրորդ օրը Աստված ստեղծեց երկիրը և ծովը, չորրորդ օրը Աստված ստեղծեց արևը, լուսինը և նաև այլ մոլորակներ, ինչպես աստղերը, հինգերորդ օրը Աստված ստեղծեց ամեն տեսակի երկրավոր թե օդի մեջ երկնային կենդանիները, թռչունները, քազաններն ու ընտանի կենդանիները և 6-րդ օրը Աստված ստեղծեց մարդը։ Կմեջբերեմ ուղղակի Աստվածաշունչեն ծննդոց առաջին գլխուեն 29-րդ համարեն։ Աստված ասավ. մեր պատկերին ու նմանությանը պես մարդ ունենք, ան ծովուց ու գևուն ու երկնքի թռչուններուն և անասուններուն ու բոլոր երկրի ու սողացող բոլոր սողուններուն վրա թող իշխե։ Աստված իր պատկերով ստեղծեց մարդը։ Շեշտեմ, Աստված իր պատկերով ստեղծեց մարդը, որում իրանդրադառնանք քիչ երբ։
Աստծո պատկերովը ստեղծեց զանիգա, արու եւ եք ստեղծեց զանոն։ Աստված օրհնեց զանոնք եւ Աստված անոնց ասավ. Աճեցեք, ուշացեք ու երկիրը լեցուցեք եւ անոր դիրեցեք ու ծովու ցուգերուն ու երկնքի թրջուններուն եւ երկնքի վրա սողացող բոլոր կենդանիներուն իշխեցեք։ Աստված ասավ. ահա ցեզի դեպի բոլոր երկրի վրա եղած ամեն սերմ ունեցող խոտ ու ամեն ծառ, որում մեջ սերմ դվող ծառի բդուր կա։ Ասոնք ցեզի գերակուր բիդելան ու երկրի վրա բոլոր կազաններուն ու երկնքի բոլոր թրջուններուն եւ երկրի վրա կենդանության շունչ ունեցող բոլոր սողուններուն գերակուրի համար գանաչ խոտ տվի ու այնպես եղավ։ Եվ Աստված իր բոլոր ըրածը տեսավ, ահա շատ բարի էր եւ իր գուն ու արբոլալով 6-րդ օրը եղավ։ Ասկետ գտեսնենք, թե ինչպես Աստված գստեղծե նաև կամ գահաստատե եթեմը թրախտը, գուտա անոր տարածքը, սահմանները, որոքման քեդերը, ջուրերը եւ տեսնելով, որ այս բոլորի մեջ ատամը, այսինքն մարդը առանցին է, մարդուն գողեն առնելով ոսկորմը գստեղծե նաև գինը եւ որում անունը գտնվի Եվա եւ գիտենք, որ Եվա կոչվի կամ կնշանակե կյանք, այսինքն բոլոր բաներուն կենդանություն տվող։ Ասկետ Ձնորդոցի մեջ կգարտանք, թե ինչպես թրախտային կյանքի մեջ այդ օրհնված կյանքը հանգարց կփոխվի, երբ մարդ արարածը լսելով սատանային, չարին, ոցին, ամիջապես սխալ կգործե, կմեղանչե եւ Աստված որպես պատիժ գարդակսեց իրենք թրախտեն։ Հոս ուզեմ անդրադառնալ երևույթիմը, որ սկիզբեն առաջին իսկ օրեն, երբ կգարտանք Աստվածաշունչի առաջին դողերը, կտեսնենք, թե ինչպես մարդը կարծեք իր բնության մեջ է հանցանքը ուրիշին վրա նետելը եւ չունենա Քրիստոսյան քաջությունը ըսելու ճշմարտությունը եւ ինչպես կտեսնենք, երբ սխալ գործեց Ադամը, ամիջապես իր սխալը կնոջ վրա նետեց եւ ասավ գինս դվավ կամ գինս խապեց, իսկ մյուս կողմեն Եվանալ օծը խապեց ասավ, չուզեցին ընդունել իրենց գադարած սխալը, երբ Աստուծո օրենքին հակառակ գեցան։ Եվ անգեր անշուշտ մեզի կներկայացվի, թե ինչպես Աստված գարդակսեց իրենք թրախտեն եւ գսե քու ջակդի կրդինքովդ պիտի կործես երկիրը եւ ասկետ թուն պիտի ելաս երկրի տերը եւ նաեւ Ադամի գուտա այն կարելիությունը, նաեւ այն իշխանությունը, որ աշխարհի վրա ամեն տեսակի իրերուն, կենդանիներուն անունները գիտենք, որ Ադամ ինքնվավ Աստծո հրամանով։ Հիմա գուզեմ մեջբերել արդակսման իրագիեն առնված շարականեն մեկ երկու հատված, ուր գսենք, որ զորենս սրբության պահոց նախ իտրախտին ավանդեցեր, զոր ոչ պահերով նախաստեղծիցն ճաշակման բտկույն ճաշակեցին ըստարնություն մեղած և մահու, վասնորով շնորյա մեզներ ճաշակել սկախություն կոց պատվիրանաց։ Եվ երորդ տունը, որ եկիրի բրգություն մարդկան ծննդյան պուսին Մարյամու և կենտանարար կոհարության պտրաբիրեցեր, ըզմահացյակս իհարություն ամմահության վասնորո աղաչանով մորգո կեցոս մեզ պրգիչ։ Այս երկու տուները մեջ բերեցի տեսնելու համար, թե ինչպես մարդը իր գադարած սխալին պատճառավ գզրգվի թրախտային կյանքեն, սակայն Քրիստոս որպես երկրորդ Ադամ և Մարիամ Աստվածն գծնի ու կա մարդը դարձյալ իր վերստին պատկերին կամ իր վերստին
Աստծո նմանության դարձնելու եւ Աստծո ստեղծած մարդ կոչումին մարդ արարածին վերադարձնելու։ Այժմ երկեմ հատվածը մեր շարականներեն, ուր գսե Հուր փորփոքեցավ իզորութենե խաչի քո Քրիստոս գիզերով ստշնամի իվերայելի որ ագարագեր ստեղծվածողոցերին գո ծանուցարդի եզերած աստված և մարկոլո մարնացարի սուրկուսելի բրգություն ասկի մարդյան միշտ բարավորյալ համար նոցին որությանց կտեսնենք, որ բոլոր շարականները, բոլոր խոսքերը գուղին Քրիստոսի ծևոմը որպես բարեխոս մարդս վերագանքնելու և մարդս իրեն բարձրացնելու համար։ Այժմ կփորձեմ քանիմը նախատասություններու մեջ անդրադառնալ եւ ասել, թե Աստվածաշունչի մեջ բազմիցս գործածված է կամ գտնված է մարդ փարը եւ նոր գտագարանի, թե հին գտագարանի մեջ կտեսնենք, թե ինչ արիտներով մարդ փարը գործածված է, սակայն ես խոսք ուզեմ այսօր կենտրոնանալ նոր գտագարանի հարերուն վրա, ուր Հիսուս երբ իր աշակերտները ընտրելու ելավ, որոնք ծտնորս էին արեստով, անոնց ասավ ետևես եկեք և ես ձեզ մարդու որսորդ պիտի ընեմ։ Այստեղ համադեսական երեք ավետարաններու մեջ Մատթեոս, Մարկոս և Լուկաս նույն բառերը ձևով գործած են, իսկ անտին Հովանու ավետարանի մեջ կտեսնենք Նաթանայել, որ ծառին տակ նստած ակնարկություն գնե Հիսուսի և գսե ահավասիկ մարդը, որում մեջ նենգություն չկա։ Այս մեծ նշանակություն ունի, որում պիտի անդրադառնամ նաև քիչ։ Սակայն ուզեմ այստեղ ձևով ասել, որ Քրիստոսի բոլոր ուսուցումները առանց խնդրության, առաջին սպարգանեն, հատկապես նաև Լերան քարոզի մեջ, երանուններու բոլոր շարքը, Քրիստոսի ուսուցումները սիրո, լույսի, աղոթքի, օրենքի, ապահարզման, ընտանիքի, եղբայրսիրության, զղջումին, թշնամին սիրելու, ողորմության մասին, աղի մասին, փարության մասին, փարգության, կամ վրեժխնդրության, հագարակ, շնության մասին, ինչպես նաև ուրիշները թատելու, բահեցողության մասին, զոմաբահության մասին, ծառին, փարի և չար բդուղին, նեղ թրնեն մտնելու, թրամին և հագարակը աստվածվաշտության մասին, խնդրելու, փախելու և մանավանդ փնտրելու և երկար շարքը բոլոր անոնց իր բացատրած առաքինությանց և ուսուցումներում, սակայն ամենեն կարևորը իր մեկ խոսքը, ինչպեսի բոլոր խոսքերը կարևոր են, խոսքը մեջ բերեն իր խոսքը քաղված Մատթեոսի ավետարանեն 7-րդ գլխու 21-րդ համարեն, ուր Հիսուս հստակ մեզի խոսք մգսե, թե ոչ թե ամեն ով որ ինձի դեր գսե պիտի մտնե երկրի թագավորությունը, հապա անիգա որ ին երկնավոր հորս գամքը կգադարե։ Այս մեկը շատ կարևոր խոսք մնե, որովհետև պիտի անդրադառնամ քիչ, մենք բոլորս հերացած ենք Աստծո գամքը կատարել են, իմ խոսքից մեջ պիտի անդրադառնամ անոր, ամեն մեկս դարձած ենք ձևով եսագետրոն, կցևացնենք, որ մենք
Աստծո զավակներն ենք, սակայն իրականության մեջ շփախտապար շատ երու ենք Աստծո պատվիրանները։ Ոս գուզեմ շարագամը ևս երկել, նկատի ունենալով, որ ասկետասը օրեր առաջ մոտավորապես հոգեկալուստ էր եւ անդրադարձա Հիսուսի աշակերտներ ընտրելուն եւ աշակերտներուն առաքելություն տալու, որ երթան եւ մարդ, որ սանրական իմաստով, այսինքն մարդիկը ճիշտ շամփու բերելու, կուզեմ առաքելո աղավնո հոգեկալստի շարագանը երկել, նվիրված անշուշտ ոչ միայն Պենտեկոստեի տոնին, այլ նաև մեր առաքյալները, ինչպես ասած ենք ասկի առաջ անոնք են, որոնք ուղղվեցան, գործ ուղղվեցան առաքելությամբ եւ բոլորն ալ լի կատարեցին իրենց պարտականությունը, բացի մեկեն, որ մատնեց Հիսուսը, թեև անալ այսպես ասած չագերտված իր պարտականությունը կատարեց, Աստված որպեսզի հարավորվի Այս շարականը ամեն գիրագի ժամետության ծնտացվին երկվի, երբ բոն ու որգսվի հոգեկալստյան այժնը ծանր և հադուկ պուրվար լարով, ինչպես նաև երկվի մգրդության խորուտի ժամանակ։ Անշուշտ ոչ նույն տանտավությամբ, սակայն արագ հեռանակը և նաև երկվի հատկապես երբ միրոն կպատրաստվի և գամ երբ եկեղեցու մեջ միրոնը դեպի խորան կբերենք թափորով։ Այժմ անցնել է Հիսուսի առաքյալներու շրջանը, գուզեմ հասնել իմաստասերներու, փիլիսոփաներու, նախ գուզեմ ասել, որ բազմաթիվ են անոնք, որոնք ինչպես խոսքինը սկիզբսի մարդու մասին փորձած են, խոսած են, գրած են, ըսած են, սակայն ես այսօր գուզեմ երկու անձեր վեր բերել իմաստասիրական այդ փիլիսոփայական աշխարհեն, մեկը Սոկրատն է իր նշանավոր խոսքով, որ գսվի թե Թելպինի դաջալին վրա երբ կարկացած է ծանիր ըսկես պարերը, երկու պարերը իր կյանքի նշանապանը դարձուցած է և այսօր ավելի կան երկուկես թար և ավելի այս ջանցիր թում կեզ պարերը ձևոմը շատերու համար դարձած են նշանապան թարերու ընթացքին, իսկ շատերու համար դարձած են ապտակ, նախադինք, որովհետև ամեն մարդ երբ ինձինքին իրապես կնայի, գսկա թե ինքը որքանով արդար է և որքանով անարդար։ Իսկ երկրորդը նույն շրջանեն գրեթե դարձյալ ատենքի մեջ Թիոքինես հույն փիլիսոփան էր, որ առավելապար հայտնի է իր մեկ առակով, լույս աչքով, երբ ցերկին լամպարմը, ոմանք կսեն մոմը, լույս բռնած, կշրջակայեր անտեկի մեջ
եւ մարդ կպնդեր։ Ահավասիկ գտեսնենք թե սկիզբեն նախքան Քրիստոս եւ Քրիստոսի հետ մինչեւ այսօր եւս որքան կարեւոր է մարդ արարածի քոյությունը կամ ոչումը եւ վստահ որ բոլոր այս տեսակի խոսքերը, բոլոր այս տեսակի մտածումները, թելակությունները մեզի կհրավիրեն ինքնագիտակցության, ինչպես միշտ կսիրեն գսելու, մենք մեզ մեր հայելիին մեջ նայելու, մեր խղճին դիմաց եւ ըստայն կորձելու, որովհետեւ հավանաբար ոմանց կրնանք իրենց աչքերուն հաճելի կբին կամ կդառնան քիչ ետ, սակայն նայենք թե մենք որքանով մենք մեզի նախ մեր անձին ներքին իմաստով, խղճի իմաստով հաճելի գտնենք եւ կամ մեր խիղճը որ ծևով աստծոյն է մեր մեջ որքանով հաճելի գտնենք աստծո։ Հիմա կուզեմ կարդալ անգլիացի մեծ բանաստեղծի Քիփլինգի ետեն թարգմանված արևելահայերեն եւ արևմտահայերեն գա, բայց կկարդամ արևմտահայերենը Մուշեր իշխանի թարգմանությամբ։ Եթե գրնաս բահել գլուխդ առանցին, երբ խուճագի մեջ է չորսդիտ ամեն մարդ, եթե գրնաս վստահ լալ քո անձին, երբ ուրիշներ կկասկածին քո վրա, եթե գրնաս միշտ սպասել անձանցիր, կամ չսդել շրջապատված սուդերով, ադոներու միջև մնալ սիրալիր, եթե գրնաս լալ բարի, բայց ուժով։ Եթե գրնաս թուն երազել եւ սակայն չլալ քերին երազներու քերիշխով, հաղթանակեն ետ քանդիբիլ բարգության եւ նույն ծևով ընդունույլ զույգն այդ խապով, եթե գրնաս լսել ու խոսքը վճիտ, չարապոխված հիմարներու ծուղակի ու խորդակված տեսնել մեծ երկը կյանքիտ, բայց վերստին զայն շիներու կաս ծունգի։ Եթե գրնաս շահը հազար ջիքերու, մեկ հարվածով հանցնել պախտի սեղանին և անդրդունջ առանց երբեք ողբալու վերսկսիլ զայրեն ամեն ինչ կրգին, եթե գրնաս սիրտ ու ճիղեր ու մգան մաշումեն ետ նորեն լարել անտատար և թիմանալ, երբ կորած է ամեն բան, պացի կամքեն, որ գմանա մեջը վար։ Եթե գրնաս արկաներու հետ բարզուկ, ամպոխի մեջ արակինի էլ լալ միշտ, եթե մարդիկ անզոր են կեզ արտել միշտ, և ամենուն գուդաս արժեք արտար, եթե սիրես, բայց սիրող հենք չտարնաս, կուգդ է երկիրն ու իր կանցերն անհամար և ավելի այն ավեն մարդ ես տվաս։ Օդար բանաստեղծութենեն գտարնանք նաև մեր հայ մտավորականներուն, հայ բանաստեղծներուն և այժմ բոլորիս ուշադրության ուզեմ հանձնել Հովհաննես Շիրազի հետևյալ ոտանավորը կամ բանաստեղծությունը, որ կգրե մորս խոսքերից վերնակիրը։ Որդիս մի բանի պիտի հավատաս, թեգուզ ունայնի, որ ահ ունենաս։ Մի հոգեցայնի պիտի հավատաս, որ քեզ հայր լինի, միշտ մանուկ մնաս։ Մի անսասանի պիտի հավատաս, որ քեզ սասանի չքազանանաս։ Մի բարի բանի պիտի հավատաս, որ չարք բանի, որ բարի մնաս։ Մի երկնայինի պիտի հավատաս, որ քեզ ահ լինի, որ էլ մահ չտաս։ Մի աստվածայինի պիտի հավատաս, մի խղճուցայինի, որ քեզ մարդանաս։
մի հավիտյանի պիտի հավատաս, որ մարդը լինի, երբ էլ աշխարհս։ Ով մարդ։ Մի բանի պիտի հավատաս, մարդուց վեր բանի, որ աստվածանաս։ Թեկուզ չլինի, պիտի հավատաս, որ աստված լինի, որ քեզ մարդ մնաս։ Մարդուց խղճով է աստված էլ հաստատված, էլ ինչով է մարդը անաստված։ Այժմ երգեմ մեղեթիմը բոլորից ողմե սիրված և քանի խնդրեցին, որ այս մեղեթին ևս այսօր երգեմ, սիրով երգեմ նվիրված դիրամոր, բայց նաև հարության դաղ է նվիրված մեր բոլոր մայրերին։ Նոր Այժմ գգարտամ դարձյալ մեր նշանավոր բանաստեղծներեն Բարուր Սեբագեն հետևյալ նշանավոր բանաստեղծությունը։ Մարդ էլ կա, մարդ էլ։ Մարդ կա ելել է շալագն աշխարհի, մարդ կա աշխարհն է շալագած դանում։ Դու որ սխալվել, սակայն չես սդել, գործրել ես հաջող, բայց նորից կդել։ Դու որ սայտակել ու վայր ես ընկել ես, սակայն երբեք չես ծնգել։ Այլ մակլցել ես գադարից գադար, ելել ես անվերջ, բարձրացել ես վեր, քո հերթարից առնելով թևեր։ Ելել ես, որ ողջ աշխարհը տեսնես, որ անօրինակ քո թարը տեսնես, բոլոր գերբերով դու նրան զգաս, շահածով խնդաս, գորուստը սկաս։ Ելել ես իբրև նրա մունետիկ, որ նրա հերունը զգաս քեզ մոտիկ, որ ճշմարտության ապերը տեսնես, ձգտված սդի խապելը տեսնես, որ չվախենաս, որ չվարանես, անարդարության թեմ կխարանես։ Ահա թե ինչու դու այսքան դարի, դու որ հարազատ ծնունդն ես տարի, քայլում ես անտուր, առաջ ընկանում,
քայլում ես այնպես ծանր ու վիթխարի, ասես աշխարհն ես շալագած տանում։ Մարդ կա, աշխարհն է շալագած տանում, մարդ կա ելել է շալագն աշխարհի։ Նա, որ ելել է շալագն աշխարհի, աշխարհում երբեք թացտեղ չի գնում։ Գիտի, թե ում հետ եւ ուր է գնում, ում մերելին է անարցունք տալիս, ում խոսքի վրա սդից ծիծաղում, ում հետ ինչ նստած նարդի է խաղում, հար եղած թեփքում եւ տանուր գալիս, վերից է նայում ցածրում կանգնածին, չի նայում երբեք ներքև ընկածին, վերև կանգնածի աղջկան, որդուն, սիրուհուն անգամ ու քարտուղարին, ոնց է կսկսվում ու շողոքորտում, որտեղ մի պատար շաղ ու յուղալի, կանգնած այնտեղ նա երկյուղալի, հեշտ զրպարտում է, երբ դեղն է գալիս, նույն հեշտությամբ էլ իր մեղքն է լալիս։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, հարազատ մորից ու որդուց ավել, աշխարհում նա իր աշխարհն է սիրում, սուտ է, նա այնտեղ իր շահն է սիրում, ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, նա պատմության մեջ իր թարն է սիրում, սուտ է, նա թարի ավարն է սիրում, ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, մեր կյանքն է սիրում, մեր նորն է սիրում, սուտ է, նա միայն իր փորն է սիրում, ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, խաղապարական իր հորն է սիրում, սուտ է, ոչ հորը, ոչ մորն է սիրում, թանկ չէ ոչ որդին և ոչ էլ հորը, ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, սիրում է կյանքում նա իր աթոռը, աթոռն է սիրում, ու նրան դիրում, ցանկացած խնով ելնում է նա վեր, փորձում է թռչել նա առանց թևեր, անվերջ սողալով առաջ է գնում է այսպես և դարեց դարի, ելնում է այնպես շալագն աշխարհի։ Մարդ կա, աշխարհն է շալագած տանում, մարդ կա, ելել է շալագն աշխարհի։ Որքան ճիշտ և որքան ուժեղ չեն, սակայն ինչպես ասինք, ճշմարտությունը միշտ կվիրավոր է։ Այժմ կուզեմ իմ բարերով ցեվոմը վերլուծել օրվան հոգևոր լսարանի մեր նյութը և խոսիլ մարդ արարածի մասին և բոլորից սեփականությունը դարձնել նաև իմ մտածումները, ինչպես է սկիզբը դարձյալ կգտնեմ, հավանաբար ոմանք վիրավորվին, բայց ոչ մեկ տեսակի նպատակ կա ո՞ր մեկը հարվածելու, գիտնալով անտեղծ, որ ճշմարտությունը վիրավոր է, սակայն կուզենք մեր հասկացած ձևով ճշմարտությունը սեփականությունը դարձնել բոլորին։ Մարդը ստեղծված է Աստծո կողմէ։ Աստված իր պատկերը անպայման գիտենք Աստվածաշունչեն, որ դեղատրեց մարդու մեջ։ Հոս շատերու մտքի մեջ հարցը կհարաճանա։ Եթե Աստուծո ցերագերտն է մարդը, ապա ինչու գադարյալ չէ։ Հոս պետք է հստակ գիտնանք, որ Աստված մարդը ստեղծեց և մարդուն տվավ կարելիություն, ինչպես որ Քրիստոս ինք ևս իր ուսուցումներում մեջ ասավ, եղեք գադարյալ Աստծո նման։ Ուրեմն մեզի տվավ կարելիությունը գադարելության հասնելու։ Մարդու միտքը միշտ այս ուղղությամբ չարչրված է, փնդրդուքներ կատարած է, ինչպես կրնա ինքը աստվածանալ, ինչպես կրնա ինքը Աստծո դերը առնել, չագերտված, առանց մեղանչելու։ Սակայն գանտրատարնանք, որ մարդը
երբ մեղանչեց, երբ Աստուծո խոսքին Աստծո պատվիրանին հակառակ կեցավ, մարդը գործընծուց իր նմանությունը Աստծո հետ։ Մենք նման ենք Աստծո։ Սակայն շատ հետաքրքրական է, որ մենք չգործընծուցինք Աստծո պատկերով ստեղծված մեր ըլլալը։ Գործընծուցինք նմանությունը, սակայն ոչ գոչումը Աստծո պատկերին նման ստեղծված ըլլալը։ Աստված մարդուն շնորհած է միտք, շնորհած է մտածելու, թատելու կարողություն, մեզի տված է խիղճ, որպեսզի մեր խիղճին համաձայն ճիշտը եւ սխալը ընտրենք եւ կամ ուղենք մեր քայլերը այդ ուղղությամբ, մեզի տված է պատվիրաններ, որպեսզի մաքրագենցավ ապրենք, բայց նաեւ ազատությունը տված է մարդ արարածին, ինչպես Աստվածաշունչի առաջին էջերում մեջ արգելական։ Մարդս բոլորովին կտարբերի բնության միշտ բոլոր տարերեն, 5 օրվա ստեղծագործությունեն դուրս մարդուն տվավ ամեն կարելիություն Աստված։ Ուրեմն մեզի տված է այդ ազատությունը, բանականությունը, խիղճը, որպեսզի մենք դերը ըլլանք մեր անձերում։ Մենք կտարբերենք կենդանական աշխարհեն, որովհետև մենք ունենք բանականություն, մենք ունենք մտածելուձև, մենք ունենք այն կարողությունները, այն կարելիությունները, ինչպես Հիսուս ասել է, կատարելության հասնելու։ Ուրեմն մարդ որքան կհեռանա ամենակալին Աստծո տված բոլոր մեզի շնորհած բարիքներեն, այնքան կհեռանա զինք ստեղծողի մեջ իր մեջ դրած Աստծո պատկերեն։ Ուրեմն հոս ներհայեցողությամբ մարդ պետք է իր մեջ տեսնե ամեն բանը առաջ Աստծո պատկերը։ Ամեն մարդ իր ներքին խոհումի մեջ պետք է մտնի եւ տեսնի, եթե իրապես գնմանի ինքը Աստծո, Աստված իր մեջ կխոսի, Աստծո գործերը ինքը կնե, Աստծո թելակրածները, Աստծո պատվիրանները, Աստծո ապրած կյանքը, Աստծո մեզի ցույց տված ճանապարհը մեր արած յուրաքանչյուր քայլի մեջ, մեր յուրաքանչյուր արած որոշումի մեջ կան դեր ունի, թե այսպես պատահականության ցկացին։ Մեր ամեն մեկ որոշումը, որ կառնենք, կմտածենք, որ Աստված ինչ կսե այս մասին։ Պատասխանները ամեն մեկս կրնային տալ։ Սակայն ինչ ալան, մենք պետք է փորձենք մեր կյանքը այնպես անել համապատասխան Աստուծո ուզած այն կյանքին, որ մեզի ինքը տվավ։ Եվ հետաքրքրական է, քիչ առաջ մեջբերումները դի, ամենամեծ փիլիսոփաները, աշխարհի վրա բազմահազար մարդիկ փորձած են վերլուծել մարդը այս անծանոթ արարածը, որովհետև իսկապես մարդը թեև աստվածային պատկեր ունի, երբ լավն է, երբ բարին է իր մեջ, սակայն երբ այդ բարին կբացակայի, մարդը կդառնա ճիշտ հակառակը հրեշային արարածը։ Տեսած ենք, լսած ենք աշխարհի պատմության մեջ բազմաթիվ են նման մարդիկ։ Անծանոթ է մարդս, որովհետև չենք կրնալ ճիշտ ձևով վերլուծել և հասկանալ։ Մենք ընդհանրապես մարդը գտնենք իր արտաքինեն, գեղեցիկ է, զարգացած է, հարուստ է, լավ աշխատանք ունի, լավ պայմաններ ունի և մեր թափումները են, բայց ադիգա չէ։ Մարդուն ներաշխարը ոչ ոք կրնա իրապես ամբողջական իմաստով հասկանալ և վերլուծել, որովհետև ամեն մարդ իր ներաշխարհով տարբեր բաներ ունի, և ես կհավատամ, ասկի առաջ ասած եմ, կհավատամ, որ ամեն մարդ նաև իր մեջ գաղտնիքներ ունի, որ ուրիշին չուզելս է։ Սակայն
Աստծո հստակ պատվերը թելակրանքը մեզի գսե չգա քախնի կամ ծածուկ բան, որ պիտի չհայտնվի։ Մենք կրնանք իրարնե ծածկել, պահել, սակայն Աստծունե չենք կրնալ պահել զանոթը։ Քրիստոս ինք խորհրդանիշն է Աստուծո և մարդու միատեղ համատեղման։ Աստված գսենք նաև հավատամքին մեջ մարգացավ, Աստծո մարդու կերպարանքով երևիլն է, ապրիլն է, չարչարվիլն է, մերնիլն է, բայց նաև հարությամբ մեզիտելի հավիտենականության դամիլն է։ Մարդը ուրեմն հավիտենական է, դարձյալ Աստծո կերպարին նմանությամբ։ Աստված է, որ մարդուն տված է հավիտենականություն, եթե աստվածային պատվերներուն ընթരാճ է իր երկրային կյանքը կրնա աստվածային հասկացողությամբ իր ավարտին կամ լրումին հասցնե։ Աստծո շնորհած ծնունդը մարդուն և արարիչին տված երկրորդ ծնունդը թեպի հավիտենականության եղավ։ Այս միջոցին մարդն է, որ Աստծո խորհուրդներուն, ցուցմունքներուն, թելակրանքներուն և պատվիրաններուն ընթരാճ պետք է լեցնե իր ժամանակավոր այս երկրավոր կյանքի ժամանակահատվածը։ Աստվածային այս խորհուրդներու հիման վրա է, որ մարդը գնդրե ընտանեկան սրբության արժեքը, գնդրե ընկերասիրությունը իբրև քրիստոնեական գլխավոր արժեք, փարությունը իբրև աստվածային սեր, խոնարհումը Քրիստոսի նման, ծառայությունը իբրև մարդկային արժանի, տալը իբրև երկնքեն վերուս մեզի փոխանցված առաքինություն և կամ ճիշտ այս բոլոր ըսածներուց և ավելի սպելիքներու հագարակը։ Ոչ մեկուն կարևորություն ուկա ունենա իր կյանքի այլ մտածը։ Հավատամքի մեջ նաև գսեն մարմնացավ և աստվածաշունչեն գիտենք անշուտ թաղված այնտեղ են, մարդացավ ծնավ կատարել արես։ Այո, Աստծո մարդացումը Քրիստոսի մեջ են մարդուն, մարդկայինին, համամարտկային արժեքներու հիմնակարն է, որում վրա մենք բոլորս իբրև մարդիկ պետք է գառուցենք մեր կյանքը և պատրաստվենք թեպի հավիտենականություն եղալ։ Վստահ որ շատեր հավիտենական կյանքի չեն հավատալ, այդ ուրիշ յութեր, ուրիշ օր կանդրադառնան, սակայն աստվածաշունչեն գիտենք, որ բոլորս այստեղ ժամանակավոր են և այստեղի կյանքը, մեր ամբողջ կյանքը հանգրվանն է, պատրաստությունն է հավիտենական կյանքին։ Ահա վասիկ հիմնական հարցը։ Որքանով աստվածային գնիքը կրող մարդ արարածը իր մեջ կպահե ներկայությունը Աստուծո որսին ստեղծեց։ Կարևոր հարցումն է։ Հետևաբար անհրաժեշտ է գլխակիր իմաստով մարդ մնալ և մեր մեջ պահենք Աստուծո ներկայությունը։ Երբ Աստված բացակայ է մեզ մե, չեմ բարանի բարը գործածելու, մենք սատանաներ ենք, որովհետև կդառնանք հրեշ, կդառնանք ինքնագար, կդառնանք գայսը, կդառնանք թակավոր, կդառնանք անխիղճ, անքուտ, ճիշտ հակառակ հականիշները Աստուծո, երբ ներկայ է մեր մեջ։ Հաճախ գլսենք, պետք է, ամեն մարդ պետքի մասին խոսի։ Սակայն այդ խոսողներեն շատերը, երբեմն նաև ես, այդ պետքը չեմ մնել, չեմ գործել, և կամ չեմ մսել ուրիշին ինչն է այդ պետքի ծևը, որ ուղղություն դան, որ այդ պետքը ընե և մարդնալ ինքը ընալ հաչողի և կամ ինքնալ հասնի արկայության, ինքնալ հասնի եկեղեցու ճամփով կամ մեր փարոյական ճամփով թեպի Աստված։ Ամեն մարդ սիրո մասին խոսի և
Շատերալ գերքեն սիրո մասին։ Ամեն մարդ նվիրումի մասին գխոսի։ Ամեն մարդ դալու մասին գխոսի եւ բազմաթիվ այլ առաքինությանց մասին, բայց ճշմարտաբար հավանաբար նորեն սխալ ասացի, այդ խոսողներն հազարավորները եւ շատերը իրենց խոսքին ետև չեն։ Կսիրեն միայն խոսիլ, բայց ոչ նույն ձևով գործել։ Շատեր օրինակներ կբերեն մեզի Քրիստոսի կյանքեն։ Քրիստոս ծառայեց, Քրիստոս քնած, Քրիստոս ծունգի եկավ աշակերտներուն ոտքերը լված, Քրիստոս այս ըրավ, այն ըրավ, այո, ավետարանը մեզ այս բոլորը գսել։ Բայց մենք որպես հոգևորական եւ կամ որպես աշխարհական առանց ովև մեկը վիրավորելու եւ ովև մեկը մտքից մեջ չունի, որքանով կհետևի Քրիստոսի օրինակին։ Այսօր որքանով մեզ ես ալ մեջը Քրիստոսի օրինակով կքալեն, գաշխատին, կքործեն, գոպտեն, կսիրեն, կկուտան, կնվիրեն։ Նորեն մի տեսեն։ Շատերս միան կսիրեն խոսիլ եւ այդ խոսքի սահմաններու մեջ մնալ։ Խոսողները շատ են, ինչպես գիտենք, եւ միշտ գործողները քիչ։ Շփախտաբար վերջին դասամյակներուն հավանաբար ավելի առաջ այդպես է, մենք չէինք նկատել, հիմա որ մենք երկիշմը խելքի կհասնի, կտեսնենք, թե որքան արժեքները խաթարված են, մարդ անհատ ոչում են եւ մեր շրջապատը կամ մեր միջավայրի մեջ գտնվող արժեքները։ Բաժված են, հաճախ կսենք, մենք քնահատելու մեջ ժլատ ենք, եթե մեկուն քնահատենք, երես կարնենք, տեսագետին է, հազիվ գմերնի, ինչեր գնենք, ինչի մասունի մարդը մերնել են վերջ, և ողջության գահարված էին մարդուն հոգին հանած էին։ Հիմա մերավ, կնա մերին եգուր սիրեմ հայկական արած նագսել։ Բայց դժբախտաբար մեր քնահատումներու մեջ մենք երբեք արդար չեն եղած։ Եվ փաստեր կան, որովհետև այսօրվա մեր իրականության մեջ կտեսնենք, թե ինչպիսի աշխարհի վրա գտնվող ղեկավարներ, պատասխանատուներ, անուններ չեմ ուզել տալ, ամեն տեղ նույն, ամեն երկրի մեջ, ինչպես կզրկեն, գանիրավեն, գամ իրենց անձնական շահին համար ասոր առջև գրեն, մյուսը չեզոքացնեն, գջզնեն, ինչպես ոմանք կգործածեն բար գդրորեն, այսինքն բուլդոզորով տրակտորի պես վրայեն գկալե, որովհետև իրեն եսը չսե, որովհետև են չի խոնարի, և կամ որովհետև այսպես էսած շագերդված իր մարդը չէ, բայց ոչ ներքիցած մարդ արարած է ինչ որ աստվածաշունչը գսե։ Օդար արած մգսե, գրնա գսկերը, գրնա գտկերը, գամ այլ օդար արած մգսե ասարցած մը, թադարանի մեջ եթե կերի ունիս, թադը չհաձ ես, դագագին չեմ ուզեր անտրատարնալ այն խմպավորումներուն, որոնք ուրիշներու հաշվույն թշպախտապար աբերներ գործեն։ Այս պարակային ես կանտրատարնամ մեր այսօրվան համա հայկական կյանքին։ Այսօր թշպախտապար այնքան մարդիկ կան, գիտեմ սխալ բիդը ասեցին, այնքան մարդիկ կան, որոնց իրենց սխալ գործերով ուրիշներու ալ պատճառ կտան, հերանալու եկեղեցիեն, հերանալու մեր ազգային կյանքեն, հերանալու մեր ագուտներեն, մեր ամեն տեսակի նվիրական սրբություններեն, ավանդություններեն, մարդիկ կան այսօր չեն ուզել հայու անուն լսել, այնքան որ վշտացած են իրենց շրջապատեն։ Ամերիկան ասացված կգսե ճիշտ մարդը ճիշտ տեղին կամ ճիշտ տեղին մեջ։ Այսօր դժբախտաբար այդ խաթարված է։ Եվ ինչպես էսի արժեքները դժբախտաբար փոխված են, այսօր իմաստ չունի, թում որքան զարգացած կրնասլալ, որքան վգայականներ, որքան համեստ, որքան խոնար,
որքան աշխատունակ, որքան նվիրական ծառայող, որքան արժեք բարին քուն իմաստով։ Կարևոր շան կա, եթե իմ մարդը չես, վերջ, քուն դեղ չես ասնի։ Այս է դժբախտաբար։ Եվ դրամ, այս անիծված մամոնան դրամ։ Եվ հետաքրքրական է, երբ որ կգարտանք մարդ եւ շրջենք մարդը գլա դրամ։ Դրամ հագարագեն մարդ հագարագեն դրամ։ Այս դրամ ասվածը որքան գրնա եղել մարդ չինել եւ երբեմն նույնիսկ անմարտը բարձրացնել եւ ասենք որ սկանչելի մարդ է չեմ ուզել որը մեկում վիրավորել բայց որովհետեւ դրամ դուրա հիշեցեք Հակոբ Բարոնյան հիշեցեք ուրիշներ ամբողջ մեր կյանքը այդպես եղած ես չեմ ասել որ մենք սխալ բան լսենք բայց դրամով չէ որ մարդը գարշևորվի մարդիկ կան այնքան ծառայած են ազգին, եկեղեցին, հայրենիքին, բայց որովհետև աղքատ եղած են, ինչպես Հակոբ Բարոնյան մահացավն է կրբանեն ցոխ մկտան խերջին, արժեք չունենան։ Սակայն միմիայն դրամ դվողները չեն որ արժեք պետք է ունենան։ Նորեն ասեմ առանց սխալացուցվել։ Արտար է ամեն ինչ, սակայն պետք է ամեն ինչ իր տեղին դնա։ Աստծո համար մենք բոլորս սիրելիներ Ատամին պես, ինչպես Ատամը ստեղծեց մեր կուկանք, մեր մորմեն և մեր գալ պիտի մեկնին աս աշխարեն, ոչ ոք հետը պան մտարավ։ Եվ հետաքրքրական է անգարցիմա միտքս եկավ, այս 3 ամիսները և հավանաբար դակավին մեր առջև պիտի ունենան այս կորոնա ժահրը եկավ մարդոց ցույց տալու որ համաճարակը աշխարհի վրա բոլորնալ գգրտնեն բոլորնալ նախակահներեն բռնեցեք գատոյոգոսներեն քահանաներեն եպիսկոպոսներեն arczepiskopոսներեն մեծահարուստեն աղքատեն իշխանեն ինչ կուզեք լար բոլորնալ նույնն են նույն համաճարակին վտանգ ունի նույնեն բարակվելու նույնեն դարաբելու նույնեն մահանալու սակայն այս բոլորի մեջ հիմա որ մի քիչ ավելի այսպես կդուրնա, մարդը նորեն կվերադառնա իր փնության, իր էության, նորեն կսկսի դառնալ մեջ են դուրս հանել աստվածայինը, որ 3 ամսվա ընթացքում քիչ ավելի այսպես հոգևոր, քիչ ավելի աստծո մոտ, քիչ ավելի ընկերային, հագարականով ու քիչ ավելի չխային եղած էին, հիմա որ ամեն ինչ այդ բնականon գլա, մարդը դժբախտաբար կսկսի վերածվի նա իր հին պատկերին, ոչ աստվածային, այլ աստվածային պատկերի բացակայության իր մեջ։ Սիրելիներ, կորցն է, գսենք ամմա, կորցն է, և վերջապես ուզեմ ես իմ այսօրվան այս սարանը առանց շատ երկարելու, շատ երկար գնալ խոսիլ, ասել, որ մեր ներքին հայերին նային, ամեն մեկս, ասկարաչ ասած են դգրտեն և հաջակ պիտի գրտեն, ամեն մարդ իր ներքին հայերին նայի, ոչ թե դունի հայերին, մազերը շտկեք կեղեցկանա, իր ներքին հայերին և աստվածային գնիքը գրող մարդկային ներքնության չի տավաջանեն, գաղաչեն, գբաղատին, գաղեցեն, թախանցակին գխնդրեն, չտավաջանենք մեր մարդկային բնության, հաջելի երնալու համար այս ինչին կամ այն ինչին, սիրելիներ, փորձենք ինչպես կսյալ, աստուծո միայն հաջելի երնալ։ Այժմ ավարտել է առաջ, ես պիտուզեի նաև արագ ծևով անդրադառնամ Հայաստանի իրավիճակին։ Այսօր վերջին 3-4 շաբաթներու ընթացքին ահավոր լուրեր կլսենք Հայաստանի։ Չեմ գիտեր ով և ինչպես առաջ կդառնա ասում։ Քիչ բնական կտեսնենք օրական հարյուրավոր վարակողներ, տասնյակ մահացողներ, լուրերը կփոխանցեն հավանաբար երբեմն չափազանցված, բայց ճշմարտություն մգա։
Ես այդ մեկը չեմ, որ ոչ կրնամ ուղել։ Ես այն մեկն եմ, բարձ, համեստ եկեղեցականը, որ կրնամ խնդրել աշխարհի հայերեն, անոնք, որոնք ունին այդ կարողությունը։ Գիտեմ հավանաբար ծանր կթվի, սակայն մեր հայացքները դարձնենք մեր հայրենիքին։ Մեր հայրենիք այսօր բոլորիս պետք ունի։ Ես չեմ ուզել գործընծել որևէ մեկ հայ, չեմ ուզել, երբ Հայաստան երթամ, կամ այստեղեն, ուրիշ տեղեն իմանամ այսինչ հայը մահացավ, կխնդրեն, կաղաչեն բոլոր անոնք, որոնք ունին կարելիությունը, բժշկական, նյութական, մտային և կամ այլ ձևերով օժանդակելու հասնենք Հայաստանը։ Հայաստանը բոլորիս պետք ունի։ Եվ չեմ գտնալ երևակայել, և չեմ գոզալ ուզել, որ իմ հայրենիքս, բոլորիս հայրենիքը դգար հայրենիք մնա։ Մենք պետք է զորացնենք մեր հայրենիքը իր սահմաններով, իր ժողովուրդով, իր ամեն բնակավարներեն մեզ։ Այժմ կգարտամ Մուշեր իշխանի հետևյալ նշանավոր բանաստեղծությունը և կուզեմ գաբել ներկա Հայաստանի իրավիճակին և ձևովը կոչ բարը չեմ ուզել գործածել, անհրաժեշտությունը կզգամ, որ ասիկա ձևովը ծանկա կլա, հուշարար կլա, աստարար կլա, բոլոր անոնց, որոնք կրնան իրապես և գիտեմ շատեր են անում, որ կրնան ցեպ երկարել Հայաստանին դուրս բերելու համար այս պատկացությունները։ Աշխարհի ցավով, սիրտս գարունի աշխարհի ցավով, որքան դարաբանք Աստված իմ չորստիս, կյանքի քաշվերեն փչող ամեն հող, հարաճ ու գսկից գզարնետ ընկիս։ Ամմեղ զոհերու արյունով եղուն, հողը ոտքիս տակ կմնա միշտած, և նոր գոճիրներ ում շուրջն ու հերուն գծնին մարդիկ արյունով հարված։ Քլուխս ինչպես տնեմ ես բարձիս, և ննչեմ խաղաղ աներազ գունով, երբ անքին, անքուն մոդիկ դրածիս գհսկե զարգին, հոգևարկին հող։ Սուրի ու սովի գթարնան աբար, լույսի պես բացար մանուկներ սիրուն, և ոտքի գոխան հասկեր անհամար աշխատավորի կրդինքով ոցում։ Ես ինչպես նստիմ խնջուքի սեղան և ըմբեմ ուրախ վայելքի կինին, երբ որ գխլեն մարդիկ ամբարան, որ պիմը պերնեն բադար հացին։ Աստվածին, որքան անարդար վճիր, ես ինչպես կրնամ քարտնել խղճիս, կյանքեր թևափեք և շղթայագիր, աշխարհի ցավով հիվանդ է հոգիս։ Սիրելիներ, ինչպես միշտ մեր հոգևոր լսարանի ավարտին գունենանք խոգումի բահմը, բիդուզեմ այժմ բոլորս ուր գորենք, գդրվինք մեր շրջապատեն և մեր մտածումները ուղղակի կենտրոնացնենք Հայաստանի և Արցախի, այսօր Արցախի լուրերն լավ չեն, կենտրոնացնենք և խնդրենք Աստծուց, որ իրապես ինք իր ցերկը երկար է, խնդրենք Աստծուց, որ աշխարհի վրա գտնվող չագերդված է քարասիրտ մարդոց սրտերը կագործնե, հոգիները չրտեղե, մտքերը պայծառացնե, մտածումները մաքրե և մեր հայացքը դարձնենք մեր սիրելի հայրենիքին։ Փառք բադիր մեր հայրենիքին ու մանավանդ խումբ աղոն բոլորոնք, որոնք մեզ հետ չեն այսօր, օրեօր կպայժնվին այս երկրավոր կյանքեն մեկնելու անտենական, բայց նաև դերը անսասան պահ է մեր հայկական բանակը և ոչ մեկ տուն թող սկա
իր նահատակ զավակով կամ զինվորով։ Եվ այժմ միասնապար բոլորս դեր ողորմյանս ենք խնդրելով Աստուծմեն, որ խաղաղություն տա ամբողջ աշխարհին, հատկապես մեր հայրենիքին եւ մանավանդ բժշկություն հազարավոր հայրենիքներու, որոնք այսօր հայրենիք են ներս գդարապին բազմատեսակ հիվանդություններով։ Բիդուզեն, որ թուգալցեր դուներեն միանակ ինձի։ Եվ վասն սուպ խաչի կոպատ բագանի դեր ընկալ զաղաչանս մեր և գեցոz մեզ, սուպ խաչի զաղաչեց ու բզվեց, սովա պրգեսեց մեզի մեղած և գեցուս է շորի բողմքյան յով,
ամենագալ Տեր Աստված մեր գեցու է ողորմյա։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, պահպանիչ եւ հույս ավետացերոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա եւ օրհնյա, զասկս հայոց, զեգեղեցից Հայաստանյայց, ըս հայրենիքը մեր Հայաստան, ըս հանրապետությունն մեր եւ համայն ժողովուրդս ի Հայաստան, Արցախ եւ Սփյուռս աշխարհի։ Ընթովանյա սուրբ եւ պատվական խաչի վտկովի խաղաղության, փրկյա ազատյա հերևելի եւ հաներևույն իշտամու, արժանավորյա կողությամբ հարավորես քեզ ընթորեմ ծրբող վույն, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Միասին ասենք, Հայր մեր, որ երգինս ես, Սուրբ եղիցանում, եկես արկայություն, եղիցին գամ քո որպես երգինս ևև, զհաց մեր հնաբազով դուր մեզ այսօր, և թող մեզ բարգս մեր որպես և մեկ թող մերոց բարդաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այլ պրիգյաց մեզի չարեն, զիկոյ արկայություն և զորություն և պար ավիդյանս ամեն, օրհնյալ և երուշտացու փոխվի, և տայք խաղություն, և Տեր Հիսուս եղիցին ցեզ ընդամենեսյանը, ամեն։ Սիրելիներ, կուզեմ հիշեցնել ինչպես սկիզբսի, այս կիրակի դարձյալ պիտի ունենանք ուղիղ սփռում, live streaming-ով պատարակը, թեև դռները բաց կտան բոլոր անոնք, որոնք կպահին կրնան, սակայն առաջիկա կիրակի են ամսուն 21-ին պիտի թատրի առայժմ ուղիղ սփռումը, որպեսզի արիթանք մեր ժողովրդին ուղղակի մասնակցելու պատարակին։ Այս արիթով ես անձնապես կրոնական դասուն թեմական ազգային վարչությանց մեր բոլոր գազམ་ագերբություններուն, միություններուն, պետական ներկայացին և հատկապես մեր սիրելի ժողովրդին անունով ուզեմ սրտանց շնորհակալություն և երախտագիտությունս հայտնել Տեր Երդիգին Գարո և Արազ Քոչունյաններուն, առանց իրենց համեստությունը վիրավորելու, որոնք անցնող այս 3 ամիսներուն, հատկապես Գարոն առանց բացառության, կամավոր սիրահոժար եկավ պատարակները, ավագ շաբաթը, բոլոր տեսակի մեր արարողությունները ուղիղ եթերով մեր բոլորին ոչ միայն Դիբրոսի, այլ համայն աշխարհի հայության սեփականությունը դարձավ և մեզ համար մեծ ուրախություն էր և քո ունակություն, որ ավելի քան 250,000 հայեր մեզի հետևեցան։ Ես կշնորհավորեմ, երախտագիտությունս կհայտնեմ և իրեն ճակատներեն կհամբուրեմ շնորհակալություն ասելով մեր բոլորին անունով, հատկապես Կիպրահայ մեր ժողովրդի անունով։ Մինչև մեր նոր տեսություն և նոր հայտարարություն, ձեզի կմաղթեմ բարի երեկո և Աստված արադապես օրհնի ձեզ բոլորդ ուր որ եք, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից, ամեն։